1981 թվական մարտի 7 շուրջ 20 տարի փաստաթղթերում թափառող գաղափարը վերջապես իրականություն է դառնում։ Առաջին անգամ Երևանցիների առջև իր դռներն է բացում քաղաքային մետրոպոլիտենը։ Բարեկամություն, Բաղրամյան, երիտասարդական հրապարակ Սասունցի Դավիթ, երթևեկության նոր միջոցը ստորգետնյա այլընտրանք է քաղաքային խիտ երթևեկությանը։ Ժամանակակիցները պատմում են, որ մետրոյի ստեղծման հիմքում փոքրիկ խաբերություն կար ընկած։ ՀԿԿ Կենտկոմի առաջին քարտուղար Կարեն Դեմիրճյանը շինարարության թույլտվությունը ստանալու համար ուրջացրել է քաղաքի բնակչության թիվը ներկայացնելով 1 միլիոն, մինչդեռ իրական թիվը ավելի փոքր էր։ Հենց հրամանը ես տվեցի, համար առաջի հրամանը մետրոյի դռները բացվելու վերաբերյալ ու ուղևորներին ընդունելու վերաբերյալ։ Ասում էին, նստեք ստեղ, ես գնամ տենամ, էլի ինչ կլինի, գնամ տեսնեմ, ընդեղ ինչ է կատարում, ձենդ կտրի, ասես նստի ստեղ, ստեղ դու պետք ես։ Թամարա Մանուկյանը մետրոյի բացման օրվանից այստեղ է աշխատում, այս սենյակում, 30 տարի առաջ հենց նրա շուրթերից առաջին անգամ հնչեց գնացքների մեկ նման փորձնական հրահանգը։ Որտենց հետ ես նայեմ, իդ 30 տարվա անցած, մեկ-մեկ չեմ էլ հավատում, բայց էտ ա։ 1981-ի մարտին գործարկված մետրոն կամաց-կամացունի մեջ է մտնում, ավելանում են նոր կայարաններ, Զորավար Անդրանիկ, գործարանային Շենգավիթ, Գարեգին Նժդեհ, Չարբախ։ Ուղևորափոխադրումների ոլորտում ստորգետնյա տրանսպորտը գտնում է իր հաստատուն տեղը, իսկ մութուցուրտ տարիներին դառնում գոյություն ունեցող երբեմն միակ տրանսպորտային միջոցը երևանցու համար։ Հիմա մեկ-մեկ որ ուղևորը քիչ ա լինում, ասում են, ենք են տարիները, 4 վագոն չէին թողում դռները փակվեր, մեքենավարը կայարանից չէր կարողանում շարժվել։ Անկամ անկախության առաջին տարիներին ողջ երկրում էլեկտրակայության սղությունն ու համատարած մթությունը մետրոյին ռելսերից չգցեցին։ Հենց այս տարիներին էլ գրանցվում է ուղևորափոխադրումների ամենաբարձր ցուցանիշը՝ օրական 300-ից 350 000 մարդ։ Այսօրվա թվերը անկասկած 90-ականների սկզբի վիճակագրության համեմատ աղքատիկ են։ Հիմա օրական մետրոյով երթևեկում է 50-ից 60 000 մարդ։ Տնօրինությունը, սակայն, վստահեցնում է, որ սա բոլորովին էլ վատ ցուցանիշ չէ։ Մի քանի տարի առաջ մետրոն ողորացված էր, երթևեկողների թիվը շատ ավելի քիչ էր, իսկ հիմա ուղևորների հոսքի կայուն ավելացում է արձանագրվում։ Ամբողջ աշխարհով այդ նախորդ տարի 2009-ի տարեկան արդյունքն եմ ուզում արձանագրել։ Մեր կոլեգաների մոտ համախառն ներքին արդյունքը նվազել է, սալդոն եղել է բացասական, մեզ մոտ դրական է եղել։ 2009-ին մետրոն 25 միլիոն ուղևոր է տեղափոխել, 2008-ին միայն 18 միլիոն։ Այս տարվա մի քանի ամիսների տվյալները հերթական 10%-անոց ուղևորների աճ են գրանցել։ Առանց խցանուների ու խցկվածության փոխադրամիջոցը ավելի ու ավելի նախընտրելի է դառնում երևանցիների համար։ 2008-ին Երևանյան մետրոն մի տեսակ նոր շունչ է առնում, արդեն կայունացող շահույթը ուղղվում է տեխնիկական արդիականացմանը։ Մետրոյի վերազինման ավելի գլոբալ $15 միլիոն ծրագիր ֆինանսների նախարարի ստորագրությամբ ընդունվեց օրեր առաջ։ Հետաքրքիր չի, մտնում ես կայարան, ուղևորը քեզ դիմավորում է, շատ հետաքրքիր պահ, չէ՞, ու ժպտում են, մեկ-մեկ էլ կա, ասենք, երեխեք է գիրկները, երեխեն մատով ցույց է տալիս, չէ՞, վայ եկա, վայ եկա, շատ հետաքրքիր է, չէ՞։ Սարգիս Պողոսյանը արդեն 21-րդ տարին է ամեն աշխատանքային օր իր գնացքին սպասող ժպիտները հավաքում, ասում է, սա իր գործի ամենագեղեցիկ նոտան է, նույն այդ ժպիտներն էլ պարտավորեցնում են, որ գնացքի ղեկին նստի ամենայն պատասխանատվությամբ ու լրջությամբ։ Երկաթգծային կանոնները տարբեր են ասֆալտայինից, ճանապարհային լուսացույցներն էլ օրինակ միայն մեքենավարներին են տեսանելի, մետաղե ճանապարհին մարդկային սովորություններ էլ կան։ Որ հանդիպում ենք իրար, մեկս մյուսի զգոնություն ենք փորձում, սիգնալներով տալով, մեկս մյուսին ոնց որ զգոնացնենք, էլի արդեն։ Մեկ պտույտի ընթացքում 10 կանգառ, գնացքը առաջին կայարանից մինչև վերջինը ընթանում է 13 կիլոմետր ռելսերի վրայով, մեքենավարը գիտի, որ վարկյանին որտեղ պիտի լինի, չվացուցակը հենց ղեկի կողքին է, մեքենավարը նաև գիտի, որ երթուղին անցնելուց հետո իր գնացքին սպասում են գնացքների շահագործման և վերանորոգման հավաքակայանում, պրոֆիլակտիկ զննման։ Դե, գնաց ջան, եկել ես, տեսնենք ոնց ես, ինչ թերություն ունես, ինչից կարանք սկսենք, ինչից վերջացնենք։ Գծի ընթացքում աշխատանքի ժամանակ ճակում են կամ կուլանում են, մանրամասը լրիվ զանգում, մեր կողմից, այսինքն իմ կողմից, ստուգում ենք, տակություն են ընկերությունները։ Վարպետ Արտավազդի երաժիշտ դառնալու երազանքի մնացորդները չեն, այսպես նա հասկանում է հաճախորդը ցավող տեղ ունի, թե ոչ։ Ու չնայած մարդկային կյանքեր, խլող վթարներ, բարեբախտաբար մետրոպոլիտենի պատմությունը չի գրանցել, բայց ամենայն պատասխանատվությամբ գործին հետևել այստեղ օրենք է։ Տեխնիկային վստահիր, բայց սանձը բաց մի թող, գնացքի երկաթե սիրտը կարող է ցանկացած տեղում կանգնել։ Աստված մի արասը, եթե մեխանիկական ինչ-որ լուրջ թերություն ա, որը որ
tu ճոթվանի չի եղել, ես չեմ հիշում, այտենց լուրջ բան։ Դա կանչվում է օգնող բրիգադա, կանգնեցնում է ընդհանուր երթևեկությունը եւ օգնություն են ցույց տալիս ընդել լոժնիցելեշկայով գնացքը բերում են դեպո։ Հրակառավարման համակարգ է, սա փաստորեն տեսահաշվողությունը իրականացնում Կայարանի։ Հսա ուղևորը մոտեցավ, տեսեք, ժետոնը գցեց, անցավ, հիմա երկրորդն է գցում, անցնում է։ Մետրոպոլիտենի տնօրենը արդեն 2 տարի է իր համակարգչից նորագույն տեխնոլոգիայով ամեն վարկյան կարող է ճանոթանալ աշխատակիցների գործին ու տարբեր կայարաններում լինել առանց տեղից վեր կենալու։ Սա հնարավոր է դարձել նախորդ տարի ներդրված ավտոմատացման համակարգի շնորհիվ։ Երևանի մետրոպոլիտենը ժամանակակից շունչ է ստանում։ 2008-ին սեփական միջոցներով սկսեցին մետրոպոլիտենի արդիականացման հնգամյա ծրագիրը։ 2012-ին նախատեսվում է ունենալ ոչ թե 20-րդ, այլ 21-րդ տարի մետրո։ Ծավալով ես չեմ իշում, անկեղծ ասեմ, սա 20 տարի համարյա համակարգում եմ, ես այսպեսի լուրջ ներդրումներ չեմ իշում։ Նորոգված ու երիտասարդացած երիտասարդական կայարան, նոր մուտքի դռներ բոլոր կայարաններում, ուղևարձերի հավաքագրման նոր ավտոմատացված համակարգ, շարժակազմերի հրատապ վերանորոգման աշխատանքներ, նախորդ 2 տարվա հաշվետվությունն է, 2010-ի գործունեության օրակարգը նույնպես փակեցած է։ Պետք է 6 հատ շարժակազմ վերանորոգվի, 60 հատ սայլակ պետք է դրվի շարժակազմերի տակ։ Նրանք իրենց ծառայության ժամկետը արդեն վաղուց սպառել են։ Խնդիր ունենք ջրայիջեցման համակարգի պոմպային տնտեսության վերանորոգման, պոմպեր ունենք, որ արդեն շուրջ 20-25 տարի աշխատում են մեզ մոտ, իսկ նրանց ընդհանրապես օգտագործման ժամկետը 5 տարի է։ Ճիշտ ժամանակին պտուղներ տվեց կառավարություն Եվրոպական Զարգացման Բանկ համագործակցությունը, արդյունքում մեկ շաբաթ առաջ կնքված պայմանագրի հիման վրա մետրոպոլիտենի արդիականացման աշխատանքներին են ուղղվելու նաև այս բանկի տրամադրած $15 միլիոն արտոնյալ վարկային միջոցները։ Ամբողջ վարկի մեջ 60% կազմում է դրամաշնորը, դրամաշնորային կոմպոնենտը վարկի մեջ 60% կազմում, սա արդեն իրենից ենթադրում է շատ հարմար, շատ արդյունավետ վարկ։ Լիբոր պլյուս 1% դրույք է ընդամենը տոկոսային վարկը, և է դրամաշնորը ինքը պակում է լրիվ տոկոսային մեր պրոբլեմները, այսպես ասաց, այսկեն մենք վերադարձնում ենք ընդամենը 10 միլիոնը, 5 միլիոնը տրվում է նվերի կարգ դրամաշնորը, այսպես ասաց։ $15 միլիոն ձեռք կբերվի շարժակազմերի 60 սայլակ, 5000 հատ փայտակոչ, 2040 սլաքային ցուցիչներ, պոմպակայաններ ջրայիջեցման համակարգի համար, տնտեսական գնացք գիշերային աշխատանքների արդյունավետության համար և էներգոհամակարգի մալուխային տնտեսությունը պետք է կարգի բերվի։ Պետք է փոխենք շպալներ, սլաքային փոխադրիչներ, չորսուներ և մեր խաչուկները, ռուսերեն ասած կրեստավինաները։ Փաստորեն վարկը ամբողջովին ծառայելու է եղած ռեսուրսների թարմացման ու անվտանգության ապահովմանը, մոտ ապագայում նաև մետրոյի նոր կայարանների գործարկման պլաններ կան։ Մենք բանակցություն ենք վարում ասիական զարգացման բանկի հետ դեպի Աջափնյակի ուղությամբ 2 կայարան կառուցելու և 1 կայարան էլ Աբովյան Սայատնովա Խաչմերուկների հատման գետում դեպի երիտասարդական կայարան իջնող հատվածում, որպեսզի մենք քաղաքի կենտրոնում ունենանք ևս 1 լրացուցիչ մուտք։ Լեզվի նախկին ինստիտուտի տեղում մետրոյի մուտքը 40 տարվա վաղեմությամբ նախագծերում էր անգամ գծագրվում, սակայն երբ գործը շինարարությանը հասավ, հասկացան, որ ինստիտուտն ապամոնտաժել չեն կարող։ Դրա համար էլ երիտասարդական կայարանի մուտքը բացվեց մեզ արդեն հայտնի տեղում։ Այ հիմա հարմար պահն է, որ այդ շենքը արդեն ապամոնտաժված է, այդտեղ կառուցվելու է կաթողիկե նստավայր, և միաժամանակ այդ Խաչմերուկին լինելու է ստորգետնյա անցում, Աբովյան Սայատնովա Խաչմերուկի ստորգետնյա, և մետրոպոլիտենի մուտքը պետք է լինի։ Ստորգետնյա արագընթացների մրցակիցները վերգետնյա երթևեկության մեջ երևանցիներին սարսափելի նյարդայնացնող հիմնականում հնամաշ երթուղայիններն են, ու այդ ֆոնին հազվադեպ երևացող չինական կամ գերմանական ավտոբուսները, շատ ավելի հազվադեպ էլեկտրական տրանսպորտային նմուշները, տրոլեյբուսները։ Այս իրավիճակում միանգամայն տրամաբանական է, որ մետրոն Երևանում օրորի թեժացող երթևեկության պայմաններում շուտով էլի կվերագտնի իր նշանակությունը, ինչպես միլիոնանոց քաղաքների տրամաբանությանն է հարիչ, այստեղ էլ մի օր մեր հայրենակիցները պիտի գերադասեն արագընթաց գնացքները վերգետնյա ջիպային խցանումներից, ու դրա համար մետրոն պիտի մի քիչ ավելի ժամանակակից դառնա, ինչին էլ ըստ էության ուղված է մետրոյի արդիականացման հնգամյա ներդրումային ծրագիրը։